Horizonii գլխավոր թողարկումն է բարև ձեզ. Արդեն 4-րդ օրն է շարունակվում է Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների մուտքը Հայաստանի Հանրապետություն. Հայաստանի վարչապետը այսօր ասել է, որ ըստ վերլուծության առաջիկա օրերին Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չի մնա. Սա էթնիկ զտման և հայրենազրկման ուղղակի ակտ է, այն ինչի մասին հանձնում էին միջազգային հանրությանը. Լեռնային Ղարաբաղի հայության ելքը Ադրբեջանի կողմից իրագործվող էթնիկ զտումների քաղաքականության արդյունքում շարունակվում է. Վերլուծությունը ցույց է տալիս, որ առաջիկա օրերին Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չի մնա. Սա էթնիկ զտման և հայրենազրկման ուղղակի ակտ է և այն, ինչի մասին մենք երկար ժամանակ հանձնում էինք միջազգային հանրությանը. Միջազգային տարբեր խաղացողների կողմից Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող էթնիկ զտումները դատապարտող հայտարարությունները կարևոր են։ Բայց եթե դրանց չհետևեն կոնկրետ գործողություններ, այդ հայտարարությունները ընդամենը պատմության համար բարոյական վիճակագրություն ստեղծելու շարքում կդիտվեն, որպեսզի հետագայում տարբեր երկրներ իրենց այս հարցագործությունից ֆորմալ առումով տարանջատելու հնարավորություն ունենան, ասելով, դե մենք դատապարտել ենք։ Եթե դատապարտման մասին հայտարարությունը հայտարարություններին համարժեք քաղաքական և իրավական բնույթի որոշումներ չեն հետևում, դատապարտումները դառնում են տեղի ունեցողին համաձայնվելու ակտեր։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, մեր այսօրվա առաջնային պարտքն է հնարավորինս հոգատար կերպով ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին ու ապահովել նրանց ամենահրատապ կարիքները։ Արցախի նախագահն այսօր հրամանագիր է ստորագրել, ըստ որի մինչև հունվարի 1-ը կլուծարվեն պետական հիմնարկները և կդադարի գոյություն ունենալ Արցախի Հանրապետությունը։ Ելնելով Արցախի ժողովրդի ֆիզիկական անվտանգության և կենսական շահերի ապահովման առաջնահերթությունից, հաշվի առնելով Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարության միջնորդությամբ Ադրբեջանի Հանրապետության ներկայացուցիչների հետ ձեռք բերված պայմանավորվածությունն առայն, որ ապահովում է Լեռնային Ղարաբաղի բնակիչների, այդ թվում զենքը վայր դրած զինծառայողների, իրենց զգույքով, իրենց տրանսպորտային միջոցներով, Լաչինի միջանցքով ազատ, կամավոր և անարգել երթևեկությունը և ղեկավարվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության 93-րդ հոդվածով որոշում է կայացվել՝ լուծարել իրենց գերատեսչական ենթակայության տակ գտնվող բոլոր պետական հիմնարկներն ու կազմակերպությունները մինչև 2024 թվականի հունվարի 1-ը և Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, այդ թվում Հանրապետությունից դուրս գտնվողներին, սույն հրամանագիրն ուժի մեջ մտնելուց հետո ծանոթանալ Ադրբեջանի Հանրապետության կողմից ներկայացված վերաինտեգրման պայմաններին, Լեռնային Ղարաբաղում գտնվելու վերադառնալու հնարավորության մասին հետագայում ինքնուրույն և անհատական որոշում կայացնելու նպատակով, սույն հրամանագիրն ուժի մեջ է մտնում հրապարակումից անմիջապես հետո։ Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը այսօր առավոտյան հայտնեց, որ Ստեփանակերտից Շուշի է մեկնում։ Ադրբեջանը պահանջել է իր ներկայությունը, և իր չներկայանալը կամ փախուստը կարող է վնաս հասցնել մեր ժողովրդին։ Արցախից էլ մարդկանց հոսքը դեռ շարունակվում է, ավարտվել է պայթյունի ստուժածների ուղղաթիռներով տարհանումը։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը կեսօրին հաղորդագրություն է տարածել, որտեղ նշել է, որ Արցախի բժշկական կենտրոններից Հայաստան են տեղափոխվել Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի և Ստեփանակերտի հարակից տարածքում պայթյունի հետևանքով տուժածները։ Ցամաքային և օթային ճանապարհով Հանրապետության բժշկական կազմակերպությունները տեղափոխվել 349 վիրավոր, վերջինները ստանում են անհրաժեշտ բուժօգնություն։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունից նաև հայտնում են, որ գիշերը Հայաստան է տեղափոխվել Լեռնային Ղարաբաղի հոգեկան առողջության կենտրոնում ստացիոնար բուժօգնություն ստացող 25 պացիենտ։ Նրանք բուժումը կշարունակեն առողջապահության նախարարության ենթակայությամբ գործող համապատասխան բժշկական կազմակերպություններում։ Արցախի տեղեկատվական շտաբն էլ տեղեկացնում է։ Երեք գիշերը փրկարարները Ասկերանի շրջանի Խաչեն գյուղի վարչական տարածքից հայտնաբերել ու Ստեփանակերտ են տեղափոխել անհետ կորած համարվող Մարտակերտի շրջանի Հարությունագոմեր գյուղի 6 բնակիչ։ Վերջիններից հետ մեկ շաբաթ կապ հաստատել չէր հաջողվում։ Այժմ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։
Արցախից բռնի տեղը անված անձանց իրավունքների պաշտպանության նպատակով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի անձնարությամբ ձևավորված արագ արձագանքման աշխատանքային խմբերը շարունակում են աշխատանքը Գորիսի և Վայքի աշխարհման կենտրոններում։ Ուսումնասիրվում են կացարաններով ապահովման հաշվառման, ինչպես նաև նրանց իրավունքների պաշտպանության հետ կապված մի շարք հարցեր։ Մարդկանց կողմից բարձրացված առանձին հարցեր տեղում ստացել են և ստանում են լուծում։ Հավաքագրված ամբողջ տեղեկությունն ամփոփվում է խնդիրների մատնանշմամբ և լուծումների առաջարկներով։ Դրանք հասցեագրվում են պատասխանատու գերատեսչություններին։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպության հայաստանյան գրասենյակը հայտարարություն է տարածել, որտեղ նշվում է, որ հազարավոր մարդիկ, ովքեր այժմ լքում են իրենց տները, պետք է պաշտպանված լինեն վտանգներից։ Բնակչության լայնածավալ տեղաշարժը հաշվի առնելով կոչ են անում իշխանություններին հարգել միջազգային մարդասիրական իրավունքը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գլխավոր առաջնահերթությունն է ապահովել մարդկանց անվտանգությունը, ինչպես նաև սննդի առողջապահական ծառայությունների հասանելիությունը։ Առաջնային է նաև օգնել քաղաքացիներին գտնել իրենց կորցրած հարազատներին, ինչպես նաև շարունակել տարհանել վիրավորների ու անհետաձգելի բուժօգնության կարիք ունեցող հիվանդների։ Հումանիտար իրավիճակը շարունակում է ծանր մնալ, սննդի ու դեղամիջոցների խիստ պակաս կա, հեռահաղորդակցության ծառայությունները խաթարված են, ինչպես նաև մարդիկ դժվարությամբ են կապ հաստատում հարազատների հետ։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ անցած շաբաթվա ընթացքում միջազգային կազմակերպության թիմերը տարհանել են շտապ օգնության կարիք ունեցող 50 վիրավորների և տրամադրել 66 տոննա ալյուր, բժշկական պարագաներ, 28,000 տակդիր և 1,500 լիտր վառելիք, տեղի բուժհաստատությունների գեներատորների աշխատանքն ապահովելու համար։ Երեք Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի ձերբակալումից հետո Ադրբեջանը պահանջել է Արցախի Հանրապետության նախկին արտաքին գործերի նախարար նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանին։ Բաբայանը իր Facebook-յան էջով տեղեկացրել է, որ որոշել է Ստեփանակերտից մեկնել Շուշի։ Բոլորը գիտեք, որ ես ընդգրկված եմ Ադրբեջանի սև ցուցակում և ադրբեջանական կողմը պահանջել է իմ ժամանումը Բաքու համապատասխան հետաքննության համար։ Որոշեցի այսօր Ստեփանակերտից մեկնել Շուշի։ Այս որոշումը բնականաբար մեծ ցավ, անհանգստություն ու սթրես կպատճառի առաջին հերթին իմ մերձավորներին, բայց վստահ եմ, որ նրանք կհասկանան։ Դավիթ Բաբայանը շեշտել է, որ իր չներկայանալը կամ փախուստը լուրջ վնաս կհասցնի հայ ժողովրդին, շատ ու շատ մարդկանց, և ինքը որպես ազնիվ մարդ, աշխատավոր, հայրենասեր և քրիստոնյա չի կարող դա թույլ տալ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ադրբեջանի կողմից Արցախի նախկին պաշտոնյաների գերեվարման թեմայի շուրջ Վահագն Հակոբյանը զրուցել է Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև մեր կայքում։ Արդյոմ, ինչ տեղեկություն կա Դավիթ Բաբայանի մասին։ Մինչ այս ժամը ոչ մի տեղեկություն չկա, ադրբեջանական մամուլը լռում է, ընդամենը հիշատակում է այն, ինչի մասին գերառում էր առել դեռևս առավոտյան Դավիթ Բաբայանը Facebook-յան իր էջում։ Բաբայանի կայացրած որոշումը հասկանալի է համենայն դեպս, բան այն է, որ տեղեկություններ կան ադրբեջանական մամուլից այն մասին, որ այսօր առավոտվանից ադրբեջանական ոստիկանությունը արդեն Ստեփանակերտում է և որոշակի միջոցառումներ է ձեռնարկում, և այսինքն ցանկացած ժամ կարող են ձերբակալություններ սկսվել։ Հավանաբար դա նկատի ունենալով է իր որոշումը կայացրել Դավիթ Բաբայանը։ Ի դեպ, ըստ այլ տեղեկությունների, ադրբեջանական հատուկ ծառայությունների ներկայացուցիչները Ստեփանակերտում էին արդեն 3-ի առաջին օրը, և նույնպես այդ տեղեկությունների համաձայն ձեռնարկել էին փորձ Ռուբեն Վարդանյանին ձերբակալելու Ստեփանակերտում, և հավանաբար դա հաշվի առնելով նա գիտակցաբար որոշում էր կայացրել շարժվել դեպի անցակետ, գիտակցելով, թե ինչ է իրեն սպասում։ Հիշեցնեմ, Ռուբեն Վարդանյանը և Դավիթ Բաբայանը ադրբեջանական այդ սև ցուցակի առաջին տեղերում էին։ Ի դեպ, նաև հիշեցնեմ, որ այդ ցուցակում եղած որոշ պետական գործիչներ այնուամենայնիվ հեշտությամբ կարողացան անցնել անցակետը և այժմ Հայաստանում են։ Իսկ որոշ անձինք էլ Արցախյան բարձրաստիճան պետական նախկին և ներկայիս պաշտոնյաների այսօր կապ են հաստատել լրագրողների հետ և տեղեկացրել են, որ իրենք ազատության մեջ են, մասնավորապես նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը ասել է, որ իրեն ոչինչ չի սպառնում, անվտանգության խորհրդի նախկին նախագահ Վիտալի Բալասանյանը տեղեկացրել է, որ նա Ասկերանի իր տանն է և մտադիր չէ լքել Արցախը։ Եվ նաև տեղեկություն դեռևս ցերեկը հասավ այն մասին, որ Եղնիկներ ջոկատի հայտնի հրամանատար գնդապետ
Karen Jalavyan-ը, հայտնի քյոխը, Հայաստանում է եւ իրեն ոչինչ չի սպառնում։ Արդյոք իսկ ելովքեր կան ադրբեջանական այդ սև ցուցակում։ Այսօր ցերեկը Reuters գործակալությունը վկայակոչելով ադրբեջանցի բարձրաստիճան դիվանագետի տեղեկությունը տարածել այն մասին, որ այդ ցուցակում մի քանի 100 արցախցի գործիչներ են և կոնկրետ թիվը չի հրապարակվում, բայց անցած տարի Ադրբեջանի գլխավոր ռազմական դատախազությունը տեղեկություն էր տարածել, որի համաձայն 297 արցախցու նկատմամբ քրեական գործեր էին հարուցվել, միգուցե արդեն ավելի շատ։ Նրանց տարբեր մեղադրանքներ էին ներկայացնում, ընդհուպ ցեղասպանություն, ուրեմն կտանքներ, ահաբեկչություն, ահաբեկչության ֆինանսավորում, և մոտ մեկ շաբաթ առաջ Ադրբեջանի ռազմական դատախազության հատուկ քննչական ծառայության այդ վարչության պետ Էմիլ Թաղիևը հայտարել է, որ այդ ցուցակում է նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը, որին մեղադրում են 20 թվականի հոկտեմբերին Գյանջային հաստրած հարվածների համար։ Նաև Հայաստանի նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, որոնք մեղադրվում են դեռևս 88 թվականի, ինչպես մեջբերում են իրենց խոսքերը, անջատողական շարժումներ հրահրելու համար։ Այդ ցուցակում է նաև Ջալալ Հարությունյանը, գեներալ, ընդվորում հետարքիր է, որ ոչ մի հիշատակում այդ ժամանակ չի եղել Ռուբեն Վարդանյանի մասին, ի տարբերություն Դավիթ Բաբայանի, ով այդ ցուցակում հիշատակում էր դեռևս անցած տարի։ Նույն այդ աղբյուրի տեղեկությունների համաձայն նաև որոշ օտարերկրացիների նկատմամբ էին քրեական գործեր հարուցվել, մասնավորապես Ռուսաստանի Հայերի Միության նախագահ Արա Աբրահամյանի և Տաշիր Գրուպ խմբի ղեկավար Սամվել Կարապետյանին, որոնց դեմ քրեական գործ է հարուցվել և նրանք մեղադրվում են Արցախ զենք մատակարարելու համար։ Գլխավոր դատախազության հայտարարության մեջ ասվում էր, որ նրանք բոլորը միջազգային հետախուզման են հայտարարվել, բայց այլ աղբյուրներից այս տեղեկությունը չի հաստատվում։ Նաև ադրբեջանցիները մամուլը գրում է, որ դիմել են ադրբեջանցի դատախազները իրենց ռուս գործընկերներին, խնդրելով, մեջբերում եմ, իրավաբանական աջակցություն, այսինքն ոչ մի խոսք չի գնում այն մասին, որ Ռուսաստանին պաշտոնապես դիմել են արտահանձնելու խնդրանքով։ Արդյոք եւ վերջում ինչ մեղադրանք է ներկայացվել Ռուբեն Վարդանյանին։ Այսօր առավոտյան արդեն այդ տեղեկությունը հաստատվեց, նա 4 ամսով նախնական կալանքի վճիռ է կայացրել դատարանը, 3 հոդվածներով է մեղադրանք ներկայացվել, ուրեմն ահաբեկչության ֆինանսավորում, անօրինական ռազմական ստորաբաժանումների ձևավորում, հա, կամ նպաստում դրան ձևավորմանը, և ադրբեջանական պետական սահմանի ապորենի հատում։ Թե բոլոր այս մեղադրանքները իսկապես աբսուրդ են հիշեցնում, նախ հիշեցնեմ, որ ռազմական ոլորտի հետ Վարդանյանը ի պաշտոն է առնչություն չի ունեցել, նա պետնախարարը եղել այն 4 ամիսների ընթացքում, երբ ռազմական գործողություններ չեն իրականացվել, և ըստ կարգի ռազմական ողջ ոլորտը ուղիղ նախագահին էր անմիջապես, հա, ստորադասված, այդ իմաստով պետնախարարը որևէ լուրջ լծակներ անգամ չուներ այդ պրոցեսների վրա ազդելու։ Այսինքն, ինչ միակ բանը ինչից կարող են կպնել Ադրբեջանի, հա, իրենց պատկերացմամբ սահման հատելը, բայց անգամ այստեղ ադրբեջանական իսկ օրենքներին հակասություն չկա, քանի որ Իլհամ Ալիևը անձամբ էր ստորագրել 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարությունը, որում նշվում է, որ Լաչինի միջանցքով պետք է անխափան ուրեմն տեղաշարժ իրականացվի, և ոչ մի անցակետ այնտեղ նախատեսված չէ։ Այսինքն, անգամ ադրբեջանական օրենքներով նախատեսված չէր որևէ անցակետ կամ վիզային ռեժիմ։ Եվ եթե իսկապես դատավարության ընթացք տրվի, պարզ է, որ այդ դատական պրոցեսը պարզապես ֆարս է լինելու։ Բայց քրեական հոդվածները, որոնցով մեղադրանք է ներկայացվել, բավական հնչեղ են, բավականն է նշել, որ այդ հոդվածներից մեկով Ռուբեն Վարդանյանին կարող է սպառնալ մինչև 12 տարվա ազատազրկում, իսկ երկրորդով մինչև 20 տարվա ազատազրկում կամ անգամ ցմահ ազատազրկում։ Եվ եթե չլինի լուրջ միջազգային ճնշում Ադրբեջանի վրա, իրական վտանգ կա, որ կարող է նրան այս շինցու մեղադրանքներով իսկապես ազատազրկել։ Բարեբախտաբար միջազգային հետաքրքրությունը նրա անձի և տեղի ունեցածի հանդեպ բավական մեծ է,
նրա ձերբակալության գերեվարման մասին տեղեկություն են տարածել աշխարհի առաջատար լրատվամիջոցները, մասնավորապես Guardian-ը, Independent-ը, BBC-ն, Politico Europa, Independent-ը, CNN-ը եւ նաեւ մի շարք արտասահմանյան պետական գործիչներ են անդրադարձել։ Մասնավորապես ԱՄՆ պետ դեպարտամենտի մամլոխոսնակ Մեթյու Միլլերը այսօր կայացած մամլո բրիֆինգի ժամանակ ասել է. Մենք տեղեկացված ենք Վարդանյանի ձերբակալության մասին, մենք ուշադիր հետևում ենք դեպքերի իրադարձության զարգացմանը։ Շնորհակալություն Արտյոմ։ Արցախցիների կարիքները գնահատելու եւ դրանք լուծելու համար Հայաստանի կառավարությունը շարունակաբար միջոցներ կձեռնարկի։ Գործադիրը այսօր որոշումներ է կայացրել։ Փողվարչապետ Խաչատրյանի խոսքով, եթե առաջին 2 օրերին Արցախից Հայաստան տեղահանվել էին ընդհանուր թվով 9000 մարդիկ, ապա միայն սեպտեմբերի 26-ին տեղահանվածների թիվը 22800 է եղել, իսկ 3 26600։ Փողվարչապետ Խաչատրյանը նշեց, որ Գորիսում եւ Վայքում ստեղծվել են կետեր, որոնք տեղավորման հարցով 24 ժամի աշխատանք են տանում։ Բավական մեծ թվով մարդիկ կան, ովքեր սեփական տրանսպորտային միջոցներ չունենալու պատճառով դեռևս գտնվում են Ստեփանակերտում։ Եվ ունենք պայմանավորվածություն, որ այդ անձանց կաջակցենք համապատասխան ավտոբուսներ տրամադրելով, արդեն մեր կողմից Գորիսում մոբիլիզացված են 35 մեծ տարողությամբ ավտոբուսներ, որոնք դեռևս չեն շարժվում դեպի Ստեփանակերտ, ռուս խաղաղապահների հետ համաձայնություն կա, որ ուղեկցությունը կապահովեն, բայց սպասում ենք, որպեսզի ճանապարհի ծառաբեռնվածությունը փոքրիկ թեթևանա։ Նախարար Սանոսյանն էլ հավելեց, որ տարբեր մարզերում առավոտվա 8-ի դրությամբ 10,967 քաղաքացի մարզպետանների կողմից հաշվառվել և տեղակայվել է հիմնականում հյուրանոցներում, հյուրատներում կամ հարմարեցված այլ շենք-շինություններում։ Մարդկանց կարիքները հոգալու գործընթաց Հայաստանի ողջ տարածքում անընդհատ շարունակվելու է, փաստում է նախարարն ու մեր հայրենակիցներին խնդրում ըմբռնումով մոտենալ։ Հասկանալով, որ սա ժամանակավոր գործընթաց է, պարտադիր չի Շիրակ տեղահանված մեր հայրենակիցները բոլորը Գյումրիում մնան, երբ որ մենք Աշոցքում, Ամասիայում կամ Արտիկում ունենք համանման պայմաններ, խնդրեմ իրենք համաձայնեն, մենք կարողանանք այդպիսի բաշխվածությամբ տեղակայենք, որպեսզի նաև բոլոր համայնքները ներառված լինեն այդ աշխատանքներում։ Հետագա մեր որոշումների միարկե կառավարությունը տարբեր ծրագրեր կիրականացնի։ Հնարավոր է, որ մարդիկ ունենան կացարան, բայց ունենան այլ կարիքներ, ասենք սննդի հետ կապված, կոմունալ վճարների վճարման հետ կապված, եւ նրանց հետ կապը կպահվի, որպեսզի այդ աջակցությունը նաեւ հասու լինի մեր քաղաքացիներին։ Մարդկանց ներուժն օգտագործելու համար գործարկվել է հարթակ, սոցապ նախարարի խոսքով արդեն ավելի քան 800 անձ կամավորագրվել։ Արցախից բռնի տեղահանված անձանց աջակցելու ցանկություն հայտնող կազմակերպությունների կողմից ֆինանսական նվիրատվություն կատարելու համար էլ օրվա ընթացքում գանձապետական հաշիվ կբացվի։ Հետևաբար բոլոր այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են իրենց ֆինանսական աջակցությունը ցուցաբերել, այդ տեղեկատվությունը հասանելի կլինի, եւ մենք նախապես հայտարարված կարգով նաեւ պարբերաբար հաշվետվություններ կտարածենք, թե այդ միջոցները ինչպես են եղել օգտագործված։ Այս պահին Հայաստանը լուծում է արցախցիների կարճաժամկետ տեղավորման խնդիրը, հաջորդ խնդիրը լինելու է միջնաժամկետ տեղավորման ծրագրի տեսքով, հիմնականում նախորոշված, բայց ոչ պարտադրված կերպով. Գեղարքունիքի, Վայոցձորի, Սյունիքի մարզերում հյուրընկալ ընտանիքների եւ բնակարանների վարձակալության մեխանիզմով։ Փաշինյանի վստահեցմամբ բացի օթևան տրամադրելուց, բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կտրամադրվեն բացառապես սնունդ գնելու համար նախատեսված քարտեր, լրացուցիչ կգնահատվեն այլ անհրաժեշտության կարիքներ եւս։ Հաջորդ փուլով արցախցիները կներառվեն Հայաստանի սոցիալական ծառայությունների համակարգում։ Թոշակառուները ստանան թոշակներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ մենք այս հարցը բնականաբար պետք է լուծենք։ Իհարկե լավ լուրն այն է, որ մեր աշխատաշուկայում հիմա բավականին աշխույժ իրավիճակ է, եւ մենք նաեւ մեր եղբայրներին եւ քույրերին պիտի աջակցենք, որ նրանք արագ աշխատանք գտնեն, ամենատարբեր համակարգում, կրթության համակարգում աշխատողները, կրթության համակարգում, առողջապահության համակարգում աշխատողները, առողջապահության համակարգում եւ այլն։
Իսկ նրանք, ովքեր չունեն մասնագիտական հմտություններ կամ աշխատանքի փորձ, այս ուղղությամբ էլ կիրականացվի պետական համապատասխան այլ ծրագրեր։ Բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանության նպատակով Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ազդանարությամբ ձևորված արագ արձագանքման աշխատանքային խմբերը շարունակում են աշխատանքը Գորիսի և Վայքի հաշվառման կենտրոններում, վստահեցրեց Անահիտ Մանասյանը և մեր հայրենակիցներին կոչ արեց իրենց հետ լինել մշտական կապի մեջ։ Ապա վարչապետն առադարձավ մինչև Հակարի կամրջի անցակետը կամայական ձերբակալությունների փաստին։ Անցակետում և մինչև անցակետը մենք արձանագրում ենք, որտեղ են ունենում կամայական ձերբակալություններ Ադրբեջանի կողմից, ինչը չափազանց անհանգստացնող փաստ է, և պետք է արձանագրենք նաև, որ մեր պետական մարմինները բոլոր նման դեպքերում պետք է համարժեք քայլերի դիմեն կամայական ձերբակալված անձանց իրավունքները պաշտպանելու, այդ թվում միջազգային ատյաններում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 360 միլիոն դրամ գումար կհատկացնի մարզպետների աշխատակազմերին Արցախից բռնի տեղահանված անձանց համար